Օրեմ ձեզ բարգելի քաղաքացիներ եւ երեւի դուք ինձ զգացիք եք հակակոռուպցիոն դատարանի այս քանդաս ճանապարհի ողջ հմայքը մա դատարանից վարձանում եմ դեպի ազատության պողոտա եկել է իվրամը 9:30 այսօր Աղբանտարկյալ Մամիկոն Ասլանյանի գործով դատարանի որոշման հրապարակումներ քննարկումը միջնորդության Ասլանյանին ազատ արձակելու մասին միջնորդության տեղի էր ունեցել 3 եւ այսօր պետք է դատարանը 9:30 որոշումը հրապարակեր ես եկել եմ նրա մասին խոսել այսօր առավոտյան հրապարակում արեցի որ ունեմ փոքր բայց անկեղծ լավատեսություն եւ ցավոք սրտի դատարանը որոշեց մերժել միջնորդությունը և Աղբանտարկյալ Մամիկոն Ասլանյանը, որ 2 տարի 4 ամիս եւ մի քանի օր արդեն գտնվում է անազատության մեջ, դեր 2021 թվականի դեկտեմբերից է անազատության մեջ շարունակելու է մնալ կալանավորված։ Ուզեմ անդրադառնալ այս գործին իրավապաշտպանական դիրքերից, որտեղ այնպես է ստացվել, որ Աղբանտարկյալների գործերով այս պահին ամենայն դեպս հիշեցնեմ Մամիկոն Ասլանյան, Արեք Մալյան, իմ նեմնիմի տղաները Նարեկ Սամսոնյան եւ Վազգեն Սաղաթելյան եւ իհարկե Արմեն Աշոտյան այս 4 գործերից 5 Աղբանտարկյալ 4 գործ, որտեղ Սամսոնյանի եւ Սաղաթելյանի գործը 1 է։ Այս 4 գործերից 3-ով ես ներգրավված եմ եւ միայն Ասլանյանի գործով որևէ այսպես քարքավիճակում ներգրավված չեմ եւ իրավապաշտպանական դիրքերից եմ հարցին նայում, փորձեցի ավելի խորամուխ լինել հարցի մեջ, ակնհայտ էր գործի բուն էությունը, հիշեցնեմ, կապված է Ասլանյանի որպես Վանաձորի քաղաքապետ գործունեության քարքավիճակի հետ, ինչ որ բաներ նա իրավունք ուներ անել, թե իրավունք չուներ անել որպես ընտրված քաղաքապետ վարույթ իրականացնող մարմինը, զուտ իրավաբանական հարց է, ինչ որ լիազորություններ նա կարող էր իրականացնել սեփական այսպես կամքով, թե պետք է ինչ որ ինստանցիաներ անցներ, սա է ամբողջ հիմքը մեղադրանքի, որը միջին ծանրության արարք է իրենից ներկայացնում, ծանր անձագործություն չէ, իդեպ այնպես, ինչպես նաև մյուս Աղբանտարկյալների գործերով վերագրվող արարքը միջին ծանրության արարք է, ինչպես Արեկ Մալյանին, Նարեկ Սամսոնյանի եւ Վազգեն Սաղաթելյանի գործերով, կարճ ասած, միջին ծանրության անձագործությունների գործերով 1000-ից 1 է, որ կալանք է կիրառվում, լավ, եթե ոչ 1000-ից 1 է, ապա շատ հազվադեպ է, բայց որ անձը առանց դատական ակտի 2 տարի եւ ավել մնա անազատության մեջ, դա արդեն 1000-ից 1 էլ չէ, միլիոնից 1 պատահողបាន է։ Հիմա 3 պաշտպանները միջնորդություն էին արել, որպիսի Մամիկոն Ասլանյանը ազատ արձակվի, ինչու, որովհետեւ դատարանի որոշմամբ Մամիկոն Ասլանյանը անազատության մեջ էր, որովհետեւ դատարանը գտել էր, որ կա շուրջ 30 կարծեմ ՎԿ, որոնք պետք է հարցաքննվեն եւ Ասլանյանը կարող է ենթադրաբար դատարանի կարծիքով կարող էր նրանց վրա որոշակի ազդեցություն ունենալ, հաշվի առնելով, որ նա ընտրված քաղաքապետ է եւ այլն եւ այլն, այսինքն հեղինակությունը հաշվի առնելով։ Սա էլ մի ուրիշ խնդիր է, որ մարդկանց հեղինակությունը դառնում է փաստորեն իչարս է մեկնաբանվում, մեր երկրում փաստորեն հեղինակություն չունենալը շատ ավելի լավ է, քան հեղինակություն ունենալը, այդպես է ստացվում, զավեշտ է ստացվում։ Ամեն դեպքում ես հարցին չեմ անդրադառնում, սա կոնկրետ այս դատավարության խնդիրը չէ, սա ավելի ընդհանրական խնդիր է։ Հիմա ինչ էր եղել, այդ 30 ՎԿ-ներին բոլորին լսել էին, այսինքն հարցը փակվել էր ըստեյության եւ ակնհայտ է, որ հիմքը վերացել է պետի մարդը ազատ արձակվի։ Մեկ էլ դատարանը որոշում է, որ պետք է սեփական նախաձեռնությամբ եւս 7 ՎԿ-ն հրավիրի հարցակնության։ Ես չեմ ուզում ասել, որ դա ինքնին սխալ էր, այդպիսի դատողություն չեմ անում, կարող է շատ էլ ճիշտ էր, իրոք չեմ իմանում, բայց այս հանգամանքը հիմք ընդունել եւ ասել, չէ, հիմա էլ այս 7 ՎԿ-ների վրա կարող է Ասլանյանը ազդեցություն ունենալ, դա արդեն կներեք, բայց չեղավ,
դա արդեն չեղավ։ Դա արդեն տպավորություն կարող է ստեղծել ցանկացած անկողմնակալ դիտորդի մոտ, որ այդ 7 վկան ոչ թե ճշմարտությունը բացահայտելու համար հայտնվեցին դատական գործում, այսինքն դատարանը որոշեց նրանց քանչել եւ արձակնել, այլ զուտ նրա համար, որ արհեստական հիմք ստեղծվի Մամիկոն Ասլանյանի անազատությունը շարունակելու։ Բայց այստեղ մի շատ կարևոր հարց կար, որի մասին եկել եմ խոսել, եւ ցավում եմ, որ դատարանը փաստորեն դրան ուշադրություն չդարձրեց, դա այն է, որ չի կարող հատկապես այս փուլում անձի անազատությունը պայմանավորվել անձի հետ չկապված հանգամանքներով։ Այսինքն Ասլանյանը ոչ մի վատ բան չի արել, որովե տեղեկություն չի ստացվել, որ դա տեսեք, այսինքն վկան եկավ, ասեց, որ այն օրը իսենց բան է արել, փորձել է այս անել, փորձել է այն անել եւ այլն, այսինքն Մամիկոն Ասլանյանի պատշաճ վարքագծի պայմաններում կամ որևէ այլ մեղադրյալի ամբաստանյալի պատշաճ վարքագծի պայմաններում, ինչի ամբաստանյալ տերմինը իրավաբանների համար ասեմ, որովհետեւ սա դեռ նոր այսինքն 5 քրդատորի կարոններով է քննվում այս վարույթը, շատ վաղուց է սկսել, այդ պատճառով ամբաստանյալ տերմինն է կիրառելի, այլ ոչ թե մեղադրյալ։ Մի խոսքով, չի եղել Մամիկոն Ասլանյանի որևէ ոչ իրավաչափ վարքագիծը։ Եվ ին պատկերացմամբ մենք պետք է ինչ-որ մի օր ունենանք շատ հստակ կանոն, որ այս փուլում արդեն եւ նաեւ տևողությունը հաշվի առնելով ուղղակի չի կարող արհեստական այսպիսի բաներ արվել։ Դե պարզ է, որ պատճառը քաղաքական է, բոլորիս համար էլ հասկանալի է, բայց ես իրոք մի փոքր հույս ունեի։ Եկ դատավորի հետ որոշակի առնչություն ունեցել եմ, նաև լսել եմ իր մասին, եւ իմ մոտ նես այնպիսի տպավորություն կար կամ կա, երևի թե ավելի շատ, լավ, ժամանակաձևը էական չի, ժամանակաձևը մոռանանք, որ գործ ունենք մարդու հետ, որ սկզբունքորեն ի վիճակի է արդարադատություն իրականացնել։ Ինչ գիտեմ, ես ինչ որ մի մարդու աչքերի մեջ փորձում եմ արդարության որոնում գտնել եւ հաճախ չի որ պատահում է, այստեղ նման մի ինչ-որ բան եմ նկատել, այդպիսի տպավորություն ունեի ես։ Իրականում իմ պատկերացմամբ դատավորի պարագայում ամենակարևոր հատկանիշը գիտելիքը չի, գիտելիքը ձեռքբերովի է։ Ես մարդիկ գիտեմ, որոնք որ դատավորի իրենց կարիերան սկսել են ոչ փայլուն գիտելիքներով, բայց ունենալով այդ ներքին այդ արդարության ձիրքը, արդարության ձգտման ձիրքը չէ, արդարության ձգտման հատկանիշը, որը ես կարծում եմ ի տարբերություն գիտելիքի ոչ թե ձեռքբերովի է, այլ բնատուր է, այդ բնատուր արդարության ձգտման հատկանիշը, այդ նույնիսկ ինչ աստվածաշնչյան տերմին օգտագործեմ, արդարության քաղցը, մարդիկ երբեմն իրոք լավ դատավորներ կարող են դառնալ, հետո լրացնելով գիտելիքների հետ կապված խնդիրները։ Չգիտեմ, սխալվել եմ թե չեմ սխալվել, ամեն դեպքում փոքր, բայց անգեղ հույս ունեի եւ ցավոք այդ հույսը չիրականացավ։ Թեև Երևան նիստի տրամաբանությունը արդեն դրա մասին էր խոսում, դատավորի հարցերից էլ արդեն պարզ էր, որ նա կարևոր դեր է նշանակություն է հաղորդում այդ 7 վկաների հարցակնությանը։ Էլ չեմ խոսում նրա մասին, որ լավ, չեմ էլ խոսում դրա մասին։ Այսքանը ես տեսնում եմ, այսինքն բոլորս ենք տեսնում, որ տարբեր տեղերում այս իշխանությունների հակահայ գործունեության հետ կապված խաղաղ բողոքի ակցիաները երեք բազմաթիվ տեղերում էին, Երևանի, Հայաստանի տարբեր վայրերում, այսօր էլ կարծեք թե արդեն սկսել են, ոչ թե կարծեք թե այլ արդեն սկսել են։ Նրանք իհարկե մեր իմ ուշադրության կենտրոնում են, բայց չմոռանանք նաև մեր քաղբանտարկյալներին, չմոռանանք, որ ունենք մարդիկ, որոնք որ անազատության մեջ են, Մամիկոն Ասլանյանը ամենաերկարն է անազատության մեջ, բացառապես քաղաքական պատճառներով, այս ռեժիմի ինչ որ քաղաքական նկատառումներով, կոնկրետ Մամիկոն Ասլանյանը զուտ այն պատճառով, որ հանդգնել է հաղթել Նիկոլ Փաշինյանին Հայաստանի 3-րդ քաղաքում, Վանաձոր քաղաքում։ Նաև կարևոր լայվում եմ ասեմ, որ այսօր Սուրեն Պետրոսյանի ձերբակալման 72 ժամն է լրանում, ժամը 8:10 րոպե, առավոտյան 8:10 րոպե լրացել է այն ժամանակը, երբ կարող էր քնչական մարմինը միջնորդություն անել դատարան
կալանքի այդ միջնորդությունը ու արվել չէր կարող, որովհետև պետք է մեղադրանք առաջադրվել, մեղադրանք չի առաջադրվել, հաստապանները հակառակ դեպքում կիմանային գիշերվա ընթացքում իհարկե մարտավորին մեզ կասնել է գործողությունը հետանում, այդպես չի էլ լինում։ Մի խոսքով, մեղադրանք չկա եւ դա նշանակում է, որ այսօր Սուրեն Պետրոսյանը պետք է որ ազատ արձակվի, լավ էսպես ձևակերպեմ։ Մյուս քաղաքական տարկյալների մասով, ամսի 29-ին դատարանը, վերաքննիչ դատարանը հրապարակի Նարեկ Սամսոնյանի կալանքի վերաբերյալ, իմ բողոքի վերաբերյալ որոշումը նիստ չի լինելու, այդտեղ նույնպես հույսը փոքր է, հաշվի առնելով այդ մաքուր քաղաքական բնույթը, որ այդպես ունուցուցով քաղաքական բնույթը, ամեն դեպքում սպասենք տեսնենք։ Նարեկ Մալյանի մասով ունենք դատա վճիռ, բայց դատարանը դեռ դատական ակտը մեզ չի ուղարկել, որպեսզի մենք բողոքարկենք, իսկ Արմեն Աշոտյանի գործով ունենալու ենք մայիսի 2-ին հերթական դատական նիստը։ Կենտրոնանանք այսօրվա քաղաքացիական անհնազանդության, ուրեմն խաղաղ հավաքների գործողություններին, վստահ եմ դրանք լինելու են քանակով էլ շատ, մարդաշատությամբ էլ շատ։ Հաջողություն, անփորձանք օրեն, մաղթում բոլորին։